ԲՀԿ-ն իշխանատենց չէ, բայց ընտրությունների է գնում հաղթելու, ասել է ԲՀԿ-ական պատգամավոր Միքայել Մելքումյանը։ Նրա խոսքով ԲՀԿ-ի նախընտրական ծրագրով նախատեսված թոշակների բարձրացման ծրագիրը կարելի է իրականացնել չլինելով իշխանություն և չունենալով ֆինանսական մեծ ռեսուրսներ։ Այդ փողը, երբ որ դու մարդուն տալիս ես, սրա մասին բազմիցս ասել եմ, մարդը ծախսելու է, չի պահելու, դեն էլ թոշակառուները, ինքը գնում է այդ կոմունալ ավճարում, դեղերը առնում, չգիտեմ ինչ առնում, արդյունքում 3 ամսվա ընթացքում հարկերով հետ է գալի։